Հարգելի հայրենակիցներ, ինչպես որ դիահյակ եք, հիմա արդեն Երևանեն մինչև այսօր Հայաստանի Հանրապետությունը եւ Արցախի Հանրապետությունը գտնվեն պատերազմի երևույթի մեջ։ Այդ պատերազմի վիճակը ինչի հետ կապված եւ ինչպես եղավ, որ այսօր Հայաստանի Հանրապետությունը եւ Արցախի Հանրապետությունը այդ վիճակին մեջ կգտնվեն։ Անշուշտ չեն կարնալ անջատել, որ այս տարի Սևրի տասնագրին 100-ամյակն է եւ Սևրի տասնագրին 100-ամյակեն առաջ վիճակ մգար եւ հիմա կտեսնանք, որ Սևրի տասնագրի 100-ամյակեն հետո ուրիշ վիճակ մգտեսնանք մանավանդ հայության համար։ Բայց այդ վիճակը որտեղ են եկավ։ Այդ վիճակը եկավ արդեն երբ Արևմտյան Հայաստանի կողմեն մենք հայտարարել ենք մեր ազգային խորհրդի վերագայնման նպատակը։ Մեր ազգային խորհուրդը վերագայնեցինք որտեղ։ Վերագայնեցինք Շուշիում։ Ինչու Շուշիում։ Որովհետև 1918-ը Զորավար Անդրանիկը չգրծավ մտնել Շուշի, բայց մենք մտանք Շուշի, ազատագրեցինք Շուշի։ Բայց ինչ կատարվեցավ, երբ մենք ազատագրեցինք Շուշի։ Մենք սկսել ենք իրականացնել Հայաստան պետության իրականացման ծրագիրը եւ Սևրի տասնագրի իրականացման ծրագիրը։ Այո, ինչու համար, որովհետեւ Արցախը կգտնվեր Հայաստան պետության մեջ, ինչպես որ դերությունները ընդունեցին Սարեմոյի կոնֆերանսի ժամանակ 1920-ին։ Ինչ կպատահի։ Պատահեցավ, որ այո, խնդիր կա Հայաստան պետության եւ Ադրբեջանի մեջտեղ։ Այդ խնդիրը Հայաստան պետության եւ Ադրբեջանի սահմանն է, որ չի որոշված սահմանն է։ Հիմա զենքով, պատերազմով պետք է որոշվի այդ սահմանը, անշուշտ չի։ Միջազգային իրավունքներու իման վրա պետք է որոշվի այդ սահմանը։ Ինչու այսօր Թուրքիան գմիջամդե ուղագիցևով այսօրվան պատերազմի վիճակին մեջ, որովհետև ինչպես որ ասկացակ Սևրի տասնագրին իրականացմանը ուղագի կապունի Թուրքիայի գարքավիճակի հետ։ Եվ Թուրքիան անշուշտ ինքը շատ տեղյակ է, որ եթե ինքը այդպես կշարունակե, ինքը այդ գարքավիճակը պիտի ըստագացնե Արևմտյան Հայաստանի ստեղծման իման վրա։ Եվ մենք այդպես կուզենք, չէ՞, մենք կուզենք, որ մեր իրավունքները իրականացվեն։ Բայց ինչու Թուրքիան այսօր գմտնե Սուրիա, ինչու Թուրքիան այսօր կռումբակորզե Իրաքը, ինչու ամիջապես այդ պատերազմի վիճակն էլ կստեղծե Հունաստանին հետ, ինչու համար արդեն որոշել է ուղագիցևով օժանդակել Ադրբեջանի զինված ուժերը, նույնիսկ հաբեկչություն դեղափոխելու անդեղ, որպեսի արձակեն Արցախի վրա։ Ինչու էրին ադ ամեն ինչը, էրին, որովհետև անոն կփորձեն, ասեն թե իմանալով, որ Թուրքիան բաժանմունքի վիճակին վրա է, կփորձեն այդպես ընել, որպեսի վերացնել հիմնական խնդիրը։ Հիմնական խնդիրը որն է։ Հայության կյանքն է։ Հիմնական խնդիրը որն է։ Հայության իրավունքներն են։ Եվ մենք այսօրվան են հատ հայության չենք, որ մենք պայմանավորվեցինք Թուրքիա հետ 1918-ը։ Հատ հայության չենք, որ մենք փորձեցինք ոչ ցեվով չի իրականացնել կամ մեր պատմությունը գերզել, որպեսի նույնիսկ մեր հայությունը ինքը չի զգա, որ հազգի անդամ է։ Այստեղ ալ կխոսիմ այդ հայությունը, որ ակսոլյա է այսօր։ Մենք լավ գիտենք, դուք ալ լավ գիտեք, որ մենք ընդհանրապես սփյուռքի բառը չենք օգտագործում, որովհետև ամբողջ հայությունը հազգի անդամ է։ Եվ չի գա, ասենք թե, այդպես
ինքնավորոշված մի մաս մեր հայությունից, որ ոյևեցևով ոչ պատմություն ունի, ոչ նալիկնություն ունի. Ամբողջ հայությունը մենզ ամաստությունս ենք տե, որ թուրսի գաբրին Արևմտյան Հայաստանի զավակներն են և մենք լավ գիտենք. Այդոր համար ժամանակ եկավ, ինչ ժամանակ եկավ, որ բոլորս միավորենք և Արցախը անշուշտ նորեն դիգունք այնելու, դուք էլ լավ գիտեք, որ իմ անցյալս և իմա ներկայիս վիճակ ես պատրաստ էի և գիրակի կամ այսօր մեկներ Արցախը, բայց ինչպես որ գիտեք, ճանապարհները չեն աշխատում. Այդոր համար Արցախը պետք է դիգունք, Արցախին պետք է դիգունք այնենք, բայց ոչ միայն Արցախին. Այսօր այլ կարևոր է Հայաստանի անհրաժեշտությանն էլ դիգունք այնել, որովհետև սա մեր պարտականությունն է, և մենք այստեղ ենք անշուշտ մեր հայրենիքը պաշտպանելու համար, և պիտի պաշտպանենք, որովհետև մենք ապրել կուզենք, մենք չենք ուզել վերադառնալ ամանքային կարգավիճակը. Մեր ազգը ամանքային կարգավիճակ չի պետք է ունենա, մեր ազգը պիտի ունենա պետական կարգավիճակը, և մենք ադպետության նպատակով մենք պիտի զարգանանք, պիտի ուժեղանանք, և պիտի մեր զավակները ադպես վեր տնենք, որ անոն կարողանան հայրենիքը և ժողովուրդը պաշտպանել։ Այո, փառք մեր այսօրվան բանակը, որ կդիմանա մեր սահմանների վրա, անշուշտ մենք ունենք վերջին դերակատարությունները և ինչ կկատարվի սահմանի վրա, իմացեք, որ ադդիմադրությունը գոյություն ունի, ադդիմադրությունը այսօր ուժ ունի, ադ փորձը պատերազմի հետ կապված մեր բանակը այսօր փորձը ունի, և մեր բանակն էլ թող իմանա, որ Հարևմտյան Հայաստանի իշխանությունը գողքինն է, դիգունքն էլ կգայնե, որպեսի բանակը դիմանա, և ոչ միայն Արևմտյան Հայաստանի իշխանությունը, ես այլ գտնամ անկիստս էլ, որ ամբողջ Արևմտյան Հայաստանի ժողովուրդը պատրաստ է և դիգունք այնելու մեր այսօրվան անվտանգության և սահման պաշտպանելու համար։ Այդոր համար գտնամ ասեմ անկիստ ձևով, գերս է մեր բանակը, գերս է մեր զավակները, գերս է Արևմտյան Հայաստանը, գերս է Հայաստանի անհրաժեշտությունը և գերս է Արցախի անհրաժեշտությունը, շնորհակալություն, սիրելիներ, հարգելիներ։